trece voschi, dusă arțat. Ai sincan? Ai sincan este dusă trine, este soina sincă șorgeane, văr de nu în zăva de rălinu, aveli meci șorgeane. Unde, mame? Mamana are unde, mame? Mică dzvadze 3, care vă ծույլը իսկ նա նրան ջարդում է նա արդեն նման է կիսա շրջանի բայց ջարդված շրջանի քանի որ նրա կտորները մի քիչ ուրիշ ձևի են լինում իրան ուղղը ոնց լուսին է դե բայց երբ ծույլն է ջարդում նա ավելի բաց ինքը մի քիչ սեն ջարդված կայծակի նման ջարդված է մինում, բայց նա շատ սիրով տեսք ունի։ Ուն նման է ձվածև քարի, որովհետև երկուսն էլ պինդ է։ Նման է գնդակ է։ Էլ։ Ոտը ինքը կնոր է։ Ուշյով տա։ Ձուն նման է օվալի, եթե որ իրան ջատվի, ինքը կնմանվի կիսաշրջանի, բայց էլի կնմանվի շրջանի, որը հետև դեղնոցը շրջան է, իսկ եթե սարքեք ձվածեղ, ավելի մեջ շրջան։ Մի քիչ տանել էինք, դուք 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 դու